44 տարիա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ անձնաժողովի գործունեության ժամկետը 6 ամսով երկարաձգվեց։ Խորհրդարանը այսօր ձայների 59 կողմ 29 դեմ 1 ձեռնպահ հարաբերակցությամբ հաստատեց նախագիծը։ Խորհրդարանական այս հանձնաժողովը ստեղծվել է պատերազմից մոտ 1.5 տարի անց, սակայն քննությունն իրականացնում են միայն իշխանական պատգամավորները, քանի որ ընդդիմությունը հենց սկզբից բոյկոտել են իստերը։ Մինչ այժմ հանձնաժողով են հրավիրվել զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնի Գասպարյանը, շտաբի ներկա ղեկավար Էդվարդ Ասրյանը, արտաքին գործերի նախկին նախարար Զորաբ Մնացականյանը։ Ժողովուրդ օրաթերթը գրել էր, որ սպասում են Արցախի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանի պատասխանին, որպեսզի կարող անան հանձնաժողովի նիստ հրավիրել լսել նախկին պաշտոնյային։ Ասել է, թե Ջալալ Հարությունյանը խոստացել է հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանին ներկայանալ քննիչ հանձնաժողով, բայց օրն ու ժամը պետք է իրեն հարմարեցնի։ Հավելենք, որ Օնի Գասպարյանի տեղակալ Տիրան Խաչատրյանը հրապարակայնորեն հրաժարվել է մասնակցել նիստին։ Նույն հրավերը մերժել է նաև արտաքին գործերի նախկին նախարար Վարդան Օսկանյանը, ինչպես նաև պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը։